Bara evde 6 güleri Arthur'un. Amare ես անցկացրելեմ Ստեբաստացի դպրոցում։ Մեր շատ սիրելի ընկերմանեի հետ։ Ամրան ընթացքում ես սովորեցի լողալ, էլ չեմ վախենում ես ջրից։ Սպաղվել եմ կավագործությամբ, հեծանվավարությամբ, ձիավարությամբ և նկարչությամբ։ Այցելել եմ ջերմոց լաբորատորիա և սովորել եմ ճիշտ խնամել բույսերը։ Սպաղվել եմ խոհարարությամբ և պատրաստել եմ համեղ մրգային աղցանել, համեղ բիսկվիտներ և այլն։ Ձեր քեմբերը շատ լավ ընկերներ։ Ես շատ եմ սիրում իմ դպրոցը։ Անհամբեր սպասում եմ սեպտեմբերի 1-ին։ Իմ ուսուցչուհու ընկեր Մանուշակի հետ հանդիպմանը։